500 միլիոն դրամը գերազանցել 19 թվականի ընթացքում շրջանառությունը գերազանցած շատ կազմակերպություններ կան, որոնք նորից ողնաշարային նշանակություն ունեն. Նրանք նույնպես նաև կարողություններ են համարվում զբոսաշրջության ոլորտում, հա? Նրանք ընդլայնել են իրենց բիզնեսը, մեծ թվով զբոսաշրջիկներ են ընդունում, շատ աշխատատեղեր ունեն, շատ էլ հարկեր են վճարել. Նրանք նույնպես կարևոր է, որ ընդգրկված լինեն այս աջակցության ծրագրում, նրանց պետք չի դուրս թողնել, թույլ չտալ, որ դուրս մնան հանգարցես ծրագրերից, որտեղ նրանց վիճակի վատթարացումը կամ սնանկության գնալը ձեռնտու չէ և ոլորտին, և տնտեսությանը։ Այստեղ, հա, պատկերացրեք, այդքան աշխատատեղեր կորցնենք, կստացվի մի նպաստ ստացողների նաև մի մեծ բանակ կավելանա, չէ՞։ Այսինքն նաև այս խնդիրը հաշվի առնենք։ Ես ուզում եմ անպայման նշել, որ այս բոլոր խնդիրների հետ կապված, ինչը շատ ողջունելի է, կառավարության հետ երկխոսությունը կա, քննարկումները կան, որոշ առաջարկությունները արդեն ընդունվել են, բայց մենք շատ մեծ հույս ունենք, որ մեր ամբողջ բոլոր առաջարկությունները կընդունվեն, որովհետև 1-2 առաջարկությունները, որ ընդունվել են, դրանք կարևոր էին, բայց բավարար չեն դեռևս, և հուսանք ես երկխոսության արդյունքում պայման կհասնենք արդյունքի և այդ բոլոր առաջարկությունները կընդունվեն։ Դրա համար մեր առաջարկն է ոչ թե այսպես գնանք միջոցառում և փոփոխություններ անենք, այլ հաշվի առնենք զբոսաշրջության ոլորտի առանձնահատկությունները և զբոսաշրջության համար առանձին միջոցառում հաստատենք, որպեսզի ավելի նպատակային և հասցեական լինենք ոլորտի նկատմամբ։ Այստեղ շատ կարևոր է նաև հետևյալը, թե ինչպես ենք ընտրում։ Այ դուք սկզբից մի հարց տվեցիք, թե քանի են օգտվել, արդյոք հասել նպատակին և այլ։ Ցավոք այս պահին դժվար է հենց գնահատել, թե օրինակ քանի զբոսաշրջային օպերատոր ունենք Հայաստանում գործող, քանի զբոսաշրջային գործակալ, քանի հյուրանոցային տնտեսության օբյեկտ ըստ նրա տեսակների։ Խնդիրը ներառում է, որ արդեն հիմա խոսում եմ նաև ինստիտուցիոնալ խնդիրների մասին, դեռ իհարկե չավարտեցի այն մասը, բայց ինստիտուցիոնալ խնդիրների, այսինքն մենք ունենայինք այսօր հստակ վարչական ռեգիստր, այսօր լիցենզավորված լինեին ոլորտի զբոսաշրջային ոլորտում այն անհրաժեշտ գործունեության տեսակները, օրինակ զբոսաշրջային օպերատորի, զբոսաշրջային գործակալի, հյուրանոցային ծառայությունների մատուցողների, իհարկե պահպանելով հյուրանոցային տնտեսության օբյեկտների որակավորումը կամավոր սկզբունքով, բայց հյուրանոցային ծառայությունը լիցենզավորելով, հա, այսինքն կամ գոնե պարտադիր հաշվառում, եթե ոչ լիցենզավորում, զբոսաշրջային տրանսպորտի։ Այս դեպքում և մենք ոլորտում մրցակցային միջավայրը կպահպանենք, որովհետև դա մինչև կորոնավիրուսն էլ արդեն վտանգված էր, և գործարար ներդրումային միջավայրը իրապես կբարելավենք, և ընդհանրապես այդ հիմքերը կապահովենք ոլորտի կայուն զարգացման համար, դրանով նպաստելով նաև ընդհանրապես կայուն տնտեսական զարգացմանը։ Սա շատ կարևորվում է։